Երկրապահ կամավորական միության վարչության նախագահ Մանվել Գրիգորյանի լիազորությունները ժամանակավորապես դադարեցված են։ Արտերտնիստի ժամանակ որոշվեց միջև արտերտ համագումարը կասեցնել նաև երկրապահ կամավորական միության ֆինանսատնտեսական գործունեությունը ու միջև առաջիկա վարչության նիստը միության գործունեության համակարգումը հանձնարարել ԵԿՄ վարչության փոխնախագահներին։ Կստեղծվի նախաձեռնող խումբ արտերտ համագումար հրավիրելու համար։ Հայտարարության տակ ստորագրել են այստեղ գտնված բոլոր երկրապահ վարչության անդամները, ազատամարտիկները, հրամանատարները, որոնք դեռ մի բան ավելի պատրաստակամ են շեն պահելու Վազգենյան ընտանիքը և նորովի վերակառուցելու, նորովի զարգացնելու, նորովի ստեղծելու երկրապահ կամավորականների միության առաջիկա գործունեությունը։ Այսօր բազում երկրապաներ գտնվում են շատ թշվառ, ծանր սոցիալական պայմաններում, օրվա հացի կարոտ են, որովից է մեկը իրավունք չունի իրենց բարոյականությանը կպնելու, վիրավորելու։ Արտերտ համագումարի օրակարգի հարցը լինելու է երկրապահ կամավորական միության կառավարման ձևի փոփոխությունը։ Առաջարկում է վարչության ներսում ձևավորել խորհուրդ։ Հնարավոր է ԵԿՄ-ն այլևս չունենա նախագահ։ Խորհուրդը ղեկավարի երկրապային, միանձնյա մենք ղեկավար չունենանք, որպեսզի արդեն մաքուր լինի, ու առաջարկեցի ամեն մարզից գոնե մեկ հոգի, որը որ այդ մարզի խնդիրները կներկայացնի վարչությանը։ Ազատամարտիկ Ռուստամ Գասպարյանի խոսքով երկրապահ կամավորական միությունը փակելու անհրաժեշտություն չկա։ Կառավարությունը պետք է պահի այս եղածը, քանի որ այսօր բոլորս գիտենք պատերազմող իրավիճակում ենք, քանդել այսօր պետք չի, մասնատել պետք չի, այսօր համախմբել է պետք, այսօր կոորդինացնել է պետք պաշտպանության նախարարության ուրեմն հետ համագործակցություն, որպիսի չտաս տված ամեն վարկյան մենք սպասում ենք, չէ ապրել են տեսանք մենք, չէ ամեն վարկյան կազմը պատրաստ կարենան դուրս հանեն պատերազմի դաշտ, կանգնեն մեր երեխաների, մեր զինվորի կողքին։ Ազատամարտիկ Ռազմիկ Պետրոսյանին հարցրեցինք, Մանվել Գրիգորյանի կինը չի ճնշում երկրապահ կամավորական միության անդամներին, մամուլում այդպիսի հրապարակումներ կան։ Ոչ մեկի կողմից չի կարող ճնշում լինել մարդկանց վրա, որոնք ջանք են դրել հայրենիք համար, ոնց կհնարի ինչ-որ ճնշումներ ենթարկվել։ Երկրապահ կամավորական միության համագումարն ամենայն հավանականությամբ տեղի կունենա հունիսի 24-ին։ Արամ Արարատյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։